Tnayin ashxatanq, angleren, 4-րդ դասարան, դաս 8b. Վարժություն 9. Look at the pictures. Ask and answer questions according to the model. Նայեք նկարներին, հարցեր տվեք և պատասխանեք համաձայն մոդելի. Can Mary sing? Կարող է Մերին երգել? No, Mary cannot sing, but she can dance. Ոչ, Մերին չի. Can Tom and Bob to play basketball? Կարող են Թոմն ու Բոբը խաղալ բասկետբոլ? No, they cannot. They can play football. Ոչ, նրանք չեն կարող. Նրանք կարող են խաղալ ֆուտբոլ. Can Alex write? Կարող է Ալեքսը գրել? No, Alex cannot write. Ոչ, Ալեքսը չի կարող գրել. Alex can read. Ալեքսը կարող է կարդալ. Can Cindy make soup? Կարող է Սինդին սուպ պատրաստել? No, she can't. Ոչ, չի կարող. She can make a cake. Նա կարող է պատրաստել տորտ. Can Jenny drive a car? Կարող է Jenny-ն մեքենա վարել? No, Jenny can't. Jenny can lay the table. Ոչ, Jenny-ն չի կարող. Jenny-ն կարող է սեղանը գցել. Վարժություն 10. Look at the pictures. Ask and answer questions according to the model. Նայեք նկարներին, հարցեր տվեք և պատասխանեք համաձայն մոդելին. Can Bob play in the yard? Կարող է Bob-ը խաղալ բակում? No, he cannot. He must go to school. Ոչ, նա չի կարող. Նա պետք է գնա դպրոց. Can Betty play with Cad? Կարող է Betty-ն խաղալ կատվի հետ? No, she can't play. She must to have breakfast. Ոչ, չի կարող. Նա պետք է նախաճաշի. Can Mary clean the room? Կարող է Մերին մաքրել սենյակը? No, she cannot. She must watch TV. Ոչ, չի կարող. Նա պետք է դիտի հեռուստացույց. Can Kevin do lessons? Կարող է Kevin-ը դասերը պատրաստել? No, he cannot. He must to play volleyball. Ոչ, չի կարող. Նա պետք է volleyball խաղա. Can Maggie help mother? Կարող է Maggie-ն օգնել մայրիկին? No, she cannot. She must visit friends. Ոչ, չի կարող. Նա պետք է այցելի ընկերներին. Can Charlie help father? Կարող է Charlie-ն օգնել հայրիկին? No, Charlie cannot. Ոչ, Charlie-ն չի կարող. He must go to bed. Նա պետք է գնա քնելու. Վարժություն 11. Write and name. Գրեք և անվանեք. Three things you can do. Երեք բան, որ դուք կարող եք անել. Գրելու եք այսպես. I can play. Ես կարող եմ խաղալ. I can sing. Ես կարող եմ երգել. I can dance. Ես կարող եմ պարել. Բի տարբերակը. Three things you cannot do. Երեք բան, որոնք դուք չեք կարող անել. I cannot write. Ես չեմ կարող գրել. I cannot play. Ես չեմ կարող խաղալ. I cannot make cake. Չեմ կարող պատրաստել տորտ. Վարժություն 12. Write and name. Գրեք և անվանեք. Three things you must do after classes. Երեք բան, որ պետք է անեք դասերից հետո. After classes, I must do my lessons. Դասերից հետո ես պետք է կատարեմ իմ տնայինները. I must to go for a walk. Պետք է գնամ զբոսնելու. I must to help my mother. Պետք է օգնեմ մայրիկիս. Bin. Three things you must not do after classes. Գրեք երեք բան, որոնք չպետք է անեք դասերից հետո. After classes, I
must not go to the magazine. Դասերից հետո ես չպետք է գնամ խանութ. I must not watch TV. Ես չպետք է դիտեմ հեռուստացույց. I must not go to the bed. Ես չպետք է գնամ քնելու. Վարժություն 13. Write and name. Գրեք եւ անվանեք. Three things you may do at the class. Երեք բաներ, որոնք դուք պետք է անեք. Երեք բաներ, որոնք դուք կարող եք անել դասարանում. At the class I may sing. Դասարանում ես կարող եմ երգել. At the class I may write. Ես կարող եմ գրել. At the class I may read. Ես կարող եմ կարդալ. Three things you may not do at the class. Երեք բաներ պետք է գրեք, որոնք դուք չեք կարողանալ դասարանում. At the class I may not call my friend. Դասարանում ես չեմ կարող զանգել իմ ընկերոջը. At the class I may not eat. Դասարանում ես չեմ կարող ուտել. At the class I may not help my mother. Դասարանում ես չեմ կարող օգնել մայրիկիս. Mind. Հիշեք. Short form. Կարճ ձևերը. Can not տարբերակը գրում ենք can't. Must not տարբերակը mustn't. Մենք ունեինք եւ նախկինում անցել էինք is not-ի isn't տարբերակը եւ did not-ի didn't տարբերակը. Ինչպես նաև do not-ի don't-ը եւ was not-ի wasn't տարբերակները։ Վարժություն 14. Ask and answer questions according to the model. Հարց տվեք եւ պատասխանեք հարցերին համապատասխան մոդելի։ Use the things you have in your list. Օգտագործեք այն բաները, որ ունեք ձեր աղյուսակում, ցուցակում. Work in pairs. Աշխատեք զույգերով. Can you play computer games? Դուք կարող եք խաղալ համակարգչային խաղեր? No, I can't, but I can play volleyball. Ոչ, չեմ կարող, բայց կարող եմ խաղալ volleyball. Must you clean your room after school? Դուք կարող եք Must you clean your room after school? Դուք պետք է մաքրեք ձեր սենյակը դասերից հետո. No, I mustn't, but I must do my lessons. Ոչ, չպետք է անեմ, բայց պետք է կատարեմ դասերս. May I read the text? Կարող եմ կարդալ տեքստը? No, you may not, but you may listen to your friend. Ոչ, չեք կարող, բայց կարող եք լսել ձեր ընկերներին։